Սամվել Կարապետյանն ու նրա ղեկավարած ուժը պարզվում է տրիգերի են սպասում, որ կարողանան իշխանափոխություն անել։ Օտարահունչ տրիգեր բառը լսելուն պես շփոթված, չկողմնորոշվածներին հուշենք, որ խոսքը բնավ Մեսիայի երկրորդ Գալստյան մասին չէ, այլ այնպիսի մի ցնցող իրադարձության, որն էլ որպես ազդակ խթան կօգտագործվի Նիկոլ Փաշինյանի հեռացման հարցը վերջնականապես լուծելու համար։ Լինելու է տրիգեր, որը ընդդիմությունը օգտագործելու է։ Արդեն հավաքական։ Դե պարզա ես չունեմ, բայց ես տեսնում եմ, քայլերը տեսնում եմ, իրենք կորցրել են իրականությունը։ Չկա արդեն, իրենք չեն հասկանում ինչ են անում, իրենք շարունակում են ստերով կերակրել մեր ժողովրդին, բայց դրան վերջ կա։ Սամվել Կարապետյանը միայն թե այդպես էլ չի նշել, թե ինչ ժամկետում է ակնկալում կամ կանխատեսում իր ասած այդ տրիգերը։ Փորձենք կարճ բացատրել, թե ինչ է այդ բառը։ Արտաքին եւ ներքին ազդակ, որն ակամա արթնացնում է ուժեղ հուզական եւ ֆիզիկական ռեակցիա եւ ստիպում է անել կամ չանել որոշակի գործողություններ։ Փաստորեն ըստ ուժեղների եւ մյուս ընդդիմադիր ուժեղների ուժեղ լոգիկայի տրիգեր չէ սահմանադրական դատարանի օրերս հրապարակված որոշումը, որով նիետ ասվեց ընտրությունների արդյունքներն ամավեր ճանաչելու եւ նոր ընտրություններ նշանակելու ընդդիմության պահանջին։ Սույն որոշումը վերջնական է եւ ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Տրիգեր չէր նաեւ ընտրությունների արդյունքները բողոքարկող ԲՀԿ-ի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի դեմ իրականացվող քրեական հետապնդումն ու դրանով պայմանավորված իրավապահների գործողությունները։ Ուժեղների սիրտը փաստորեն այլ ուժգնության տրիգեր է ուզում։ Նման թույլ դոզաներով տրիգերների վրա նրանք խաղադրույք չեն կատարում։ Իդեպ, որ ուժեղները իշխանափոխության իրենց պլանները կառուցում են ենթադրյալ տրիգերների վրա, շաբաթներ առաջ կայքերից մեկի հետ զրույցում Բերնիս թռցրեց նաև ուժեղած падգամավորի թեկնածու Գոհար Մելոյանը։ Նրա դիտարկմամբ այդ տրիգերը կարող է լինել նոր սահմանադրության տեքստը, որը ըստ Տիկին Մելոյանի ունենալու է հրթիռային ազդեցություն։ Երևի համարյա Իսկանդերի պես։ Դուք պատկերացնում եք, որ 8 տարի է իրենք օրակարգում ունեն սահմանադրական փոփոխության օրակարգ, արդեն 2 տարի է նոր սահմանադրության ընդունման օրակարգ, ու անգամ մեկ հոդված թղթին դրված չի մատուցվել։ Իսկ դա կարող է խոսում է այն մասին, որ այդ տեքստը լինելու է ավելի սարսափելի, քան մենք ակնկալում։ Ես համոզված եմ, որ այդ տեքստը հենց այն հրթիռային ազդեցությունն է ունենալու։ Okay, ես հասկացա, դուք տրիգեր եք սպասում։ Ես համոզված եմ, որ այդ տրիգերը ժողովրդ ցանկացած քաղաքացու համար դա տրիգեր է լինելու, որովհետև օրինակ ինձ համար անձամբ շատ տրիգերներ են զուգահեռ գնում։ Երբ որ երկրի վարչապետը կանգնում է մեր անկախության հռչակագրին անվանարկում է ու ինչ որ պիտակավորում է իրեն թույլ տալիս։ Լսեցիք հարգելի ունկնդիրներ։ Ուժեղները ակնկալում են, որ մեր պետության առջև առաջիկայում կծագեն մարտահրավերներ, վտանգներ, ինչ որ օրակարգերի տեսքով, որոնք ընդդիմությունը կօգտագործի վերածելով տրիգերի եւ ժողովրդին փողոց կհանի տուն ուղարկելով Նիկոլ Փաշինյանին։ Մելոյանի ու նրա շեֆի այս հայտարարությունները մեզ մոտ դեժավյու հարուցեցին։ Նախկինում էլ իրենց գոլեգա այլ ընդդիմադիր ուժեր էին կանխատեսում արմագեդոններ, պատերազմի, հողահանձնության, Զանգեզուրի միջանցքը տալու տեսքով, ակնկալելով, որ դրանք կվերածեն տրիգերի ու դիմադրության, սրբազան եւ այլազան շարժումներ կսկսեն դրանից բխող հետևանքներով։ Այդ ընդդիմադիր ուժերը նկատենք սրտի կսկիծով արձագանքեցին պատերազմի ռիսկերի չեզոքացմանը, խաղաղության համաձայնագրի նախաստորագրմանը, Զանգեզուրի միջանցքի փոխարեն թրիփի շուրջ համաձայնության ձեռքբերմանը։ Սա չի կարող լինել պատահականություն։ Ընդդիմության անունները փաստորեն մեկումեջ փոխվում են, բայց նրանց չարագույժ ակնկալիքները ոչ։ Այստեղ են ասել. ընդդիմություն մի ասա, այլ քաղաքական բայղուշների խմբակ ասա։ Բարեբախտաբար ամուլ, իմպոտենտ, անգանգ, անգաղափար ու պոկրիկ խմբակ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։